Ժողովուրդ ջան, բարևներ, դուք գտնվում եք Մոնթա TV ալիքում, այսօր ես խաղում եմ ֆուտբոլ FK Mobile։ Այստեղ նայեք, նոր բան է ավելացել, կամ առաջին խաղ, երկրորդ խաղ, երրորդ խաղ և չորրորդ խաղ, այսինքն երրորդն ու չորրորդը, երրորդը կիսաեզրափակիչն է, չորրորդը կիսաեզրափակիչն է, երրորդը ու չորրորդն է։ Էլի եզրափակիչ է։ Հիմա Արգենտինան ու Անգլիան կմրցեն իրար դեմ։ Սա ի դեպ չելենջ է, նոր է ավելացել մոտս։ Ասում եմ, ես ոնց անեմ, ժողովուրդ ջան, որ ես կարենամ, այն որ մարդու ես չէ ուզում, մարդու եք չէ ուզում, բան ինչ որ մեկի հետ ընդունեք ձեզ, ընդունեք իրան, էլի։ Այդտեղ էիք սեղմում, բան, էդ էր, էս էր բերում, բայց չելենջ չէր բերում։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք տեսնենք։ Եվ մեր խաղը սկսված է Անգլիա ու Արգենտինա։ Խաղը սկսված է Մեսի, Խուլիան Ալվարես, արդեն մարդու դեմ է, էլի, Ֆոդեն, Դեպայու, կախելու ա շատ, եթե ճիշտ եմ, Դեկլորայս, Բեքհեմ, Սակա, Բուկայո, Տալիաֆիկո, Ալմադա, Բեքհեմ, Կոնսա, Պիկֆորդ։ Եվ լավ սխալ փոխանցում է Մակալիստեր։ Հարված և Խուլիան Ալվարես ինչ գեղեցիկ գոլ է խփում։ Տեսեք, Պիկֆորդը, նայեք, Պիկֆորդը սխալ փոխանցում կատարեց, Մակալիստերը հարվածեց, փրկեց Պիկֆորդը, ևս մեկ հարված և Խուլիան Ալվարեզը բացեց հանդիպման հաշիվը 1-0, գեղեցիկ գոլ էր։ Ջուդ Բելինգեմ, Օրելի, եթե ճիշտ եմ, Ֆոդեն, Դեկլորայս, Մոլինա, Լեոնել Մեսի, Մեսի, այ Մեսի լավ չի տանում առաջ գնդակը շատ, բայց հոպ, ստեղ 11 մետրանից, եթե ճիշտ եմ, կարող է չլիներ, Տալիաֆիկո, Ալմադա, լավ փոխանցում էր, Ռայս, Դեկլո, Հարի Քեյն, Ֆերնանդեշ, Մոլինա, Դեպայու, հարված և Պիկֆորդ, Խուլիան Ալվարես, դուբլ, դուբլ է ձևակերպում արդեն, ժողովուրդ։ 0-2 Անգլիային, նայեք, ուրիշների հարվածը փրկում է Պիկֆորդը, բայց Խուլիան Ալվարեզինը չէ, գլխով արդեն խփեց, դուբլ 2-0։ Այն երկու գոլն է Ալվարեզն։ Խուլիան Ալվարես։ Ափսոս։ Ջեյմս։ Ժողովուրդ ջան, ու աշխարհի խաղերը սկսել եմ, բայց ասեմ մի ամսուց ա պրծնելու այս հետի։ Մակալիստեր, Խուլիան Ալվարես, Ալվարես, ափսոս։ Էսի դե թույլ էր էլի հարվածը, ոնց կարաս չպահեր։ Փրկեր էլի, Ալվարես, Դեպայուր, Դեկլորայս, Ֆիլ Ֆոդեն, Հարի Քեյն, Ջուդ Բելինգեմ, հարված, Մարտինես, փրկում է իր թիմի դարպասը, Ջեյմս, Ի՞նչ է։ Էս կարմիր տվեց։ Լավ, երևի դեղին էր։ Բեքհեմ, Դեկլորայս, Սակա, Տալիաֆիկո, Ջուդ Բելինգեմ, Հարի Քեյն, Դեպայուն է հեռացնում և առաջին խաղակեսը ավարտվում է։ Հիմա ասում է, հեսա ես ուժեղ եմ լինելու։ Եթե ճիշտ եմ, Ֆոդեն, Հարի Քեյն, Քեյն, Սակա, Տալիաֆիկո, Ալմադա, Ալվարես, Կոնսա։ Ժողովուրդ ջան, անպայման չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, լայքեք իմ վիդեոները ու ժողովուրդ ջան, շնորհակալ եմ ձեզանից, որ ես հասա 20 բաժանորդ ու լիքը դիտում Պիկֆորդ։ Լիքը դիտումների ու մեկը դարձրել ենք համարյա 1100, իսկ մեկը 800 է, բայց արդեն գրոհում էի Նատամենտի, բայց անկյունային է նվիրում է բան Անգլիային Բեքհեմ, Դեպայունը հեռացնում գնդակը, Պալմեր, Խուլիան Ալվարես, Ֆերնանդես, Մակալիստեր, Դեպայու, Դեպայու, Մակալիստեր, Դեկլան Ռայս, Հարի Քեյն, Մակալիստեր, Սակա, Բեքհեմ, հարված և շեղի հարվածը։ Մակալիստերի տեղը փոխարինման է դուրս գալի Պարեցը։ Ալմադա, բայց գնդակը Անգլիային է ու Մեսի, Լեոնել, Պիկֆորդ, Ֆերնանդես, Պարեց, Ալվարես, Ալմադա, Դեպայու։ Կարող ես հակագրոհել, արդեն Պիկֆորդը 4 սեյվ է կատարում։ Զարմանում եմ, ինչպես կարելի է գոլ չխփել և 1-2։ Կներեք, ժողովուրդ ջան, որ այսպես արեցի, բայց ես հաստատ նրանց հետ չեմ թողի։ Ալվարես, Ֆերնանդես, Մոլինա, Դեպայու, Ալվարես, ափսոս, Պալմեր, Ատամենտի ու Ֆոդեն, Պալմեր, Տալիաֆիկո, Պարեց, Ֆերնանդես, Ալվարես, ափսոս, Ալմադա։ Եզրային նետումը Անգլիայինն է, Ջեյմս։ Եվ ավարտվում է 1-2 հաշվով Արգենտինայի հաղթանակով, ժողովուրդ ջան։ Այսօր այսքան էի պատրաստել մեր վիդեոն։ Որ ես ինչ արել, Հարի Քեյնը 9 փոխանցում է կատարել ու 1 ասիստ։ 2 գոլ է արել Ալվարեզը և 7 փոխանցում։ Ժողովուրդ ջան, այսօր այսքանն էր մեր վիդեոն։ Կհանդիպենք վաղը, ցտեսություն։